Սիրելի հավատակիցներ, սիրելի հայրենակիցներ, այսօր կցանկանամ ձեզ հետ ծանոթացնել մի կարևոր հարցի վերաբերյալ, թե ինչ կլինի, եթե օրական մեկձու ուտեք։ Մենք սովոր ենք մտածել, որ ցուն ծանր սնունդ է, հարուստ խոլեստերինով։ Շատերը բացառում են այն սննդակարգից, սակայն այն պարտադիր սնունդ է, եւ ահա ինչու։ Առաջին, ձուն յուրամարս սնունդ է։ Ձվի սպիտակուցը մարսվում է 98%-ով։ Այն հիանալի միջոց է նոր բջիջների առաջացման համար։ Հատկապես օգտակար է ուտել նախաճաշին։ Օրական մեկ ձուն օգնում է նիհարել։ Այն օգնում է վերահսկել քաղցի հորմոնը եւ պահում է լավ զգացողությունը։ Ձուն մի շարք օգտակար վիտամիններ է պարունակում։ Մեկ ձուն պարունակում է վիտամին A, օրական նորմայից 5%-ը եւ վիտամին D, օրական նորմայից 10%-ը։ Ֆոսֆոր, երկաթ, ցինկ, յոդ, ռետինոլ, ռիբոֆալին, այս բոլոր միկրոտարերը կան ձվի մեջ։ Օրական մեկ ձու ուտելով կարող եք չմտահոգվել աչքերի առողջության մասին։ Ձուն պաշտպանում է օստեոպորոզից։ Եփած ձուն երաշխավորվում է, որպեսզի ձեր ոսկորները ամուր լինեն։ Փխրուն ոսկորների խնդիրը հատկապես պարտանում է կանանց համար 40 տարեկանում։ Ձուն ամրացնում է ուղեղի աշխատանքը։ Ձուն իր մեջ խոլին է պարունակում եւ օգտակար է ուղեղի համար։ Եվ պարունակում է նաեւ սուպեր սնունդ։ Այն օգնում է լավացնել հիշողությունը եւ ստեղծագործ միտքը։ 5-րդ, ձուն նվազեցնում է աթերոսկլերոզի առաջացման ռիսկը։ Ձվի օգտագործումից հետո նվազում է արյան մեջ խոլեստերինի մակարդակը։ Ձվի մեջ խոլեստերինը հավասարակշռված է ֆոսֆատիդներով, որոնք խոչընդոտում են անոթներում աթերոսկլերոզի առաջացմանը։ Կարելի է օգտագործել եփած ձու առանց կարագի եւ ցիտապտղի յուղի։ Այն 100%-ով, որ կպաշտպանի լյարդի հետ կապված խնդիրներից։ Ուշադրություն դարձրեք։ Ձվի փխրուն կեղևը խոսում է մթերքի ցածր սննդային արժեքի մասին, սակայն կեղևի գույնը ձվի օգտակարության ցուցանիշ չէ, ինչպես ընդունված է կարծել։ Սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի ձեզ հետ կիսվել ձվի օգտակար հատկությունների մասին։ Իսկ հիմա կցանկանամ ձեզ ներկայացնել ձվով մի կերատեսակ, որը շատ արագ է պատրաստվում, շատ համեղ է եւ եթե պատրաստեք, երբեք համից չեք հագենա։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը։ Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ ձվով յուրահատուկ համով կերակրատեսակ, որը չափազանց առողջարար է եւ կպատերազմի հարյուրավոր հիվանդությունների դեմ, որովհետեւ պատրաստել եմ ճիշտ տարբերակներով, որպեսզի սննդակարգը ոչ թե վնասի մեր օրգանիզմը, այլ պատերազմի հարյուրավոր մանրէների դեմ եւ բարելավի մեր առողջությունը։ Այնպես որ շատ պարզ է պատրաստման ձևը, պարզապես ում որ հետաքրքրում է, դիտեք այն։ Եվ չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, որովհետև մեր ալիքում միշտ լինում են թե կյանքի, եւ թե կենցաղի, եւ թե առօրյայի, եւ թե սննդակարգի հետ կապված միշտ ամեն օր նորանոր օգտակար խորհուրդներ։ Այսպիսով դիտենք տեսանյութը։ Հիմա ես կցանկանամ, որպեսզի սիրելի կանայք եւ աղջիկներ պատրաստենք միասին ձվով առողջարար աղցանք։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Նախ վերցրել եմ կանաչեղեն, խառը կանաչեղեն, սոխ եմ վերցրել, սոխը ընդհանրապես շատ առողջարար է, թե սոխը, թե սխտորը, թե մյուս կանաչեղենը իր մեջ պարունակում են չափազանց շատ վիտամիններ եւ հիմնականում սոխը եւ սխտորը համարվում են մանրէասպաններ։ Դրա համար սոխը հատկապես օգնում է, որպեսզի իջնի բարձր ճնշումը։ Ուրեմն շատ օգտագործեք կանաչեղեն եւ հատկապես
թարմ վիճակում եւ ես կարծացել եմ, որ եթե սոխը դուք ենթարկում եք մշակման, այսինքն ջերմային մշակման եւ ֆերմի ընթացքում իր վիտամինները շատ չի կորցնում, բայց ես գտնում եմ, որ ցանկացած կանաչ եղել ավելի ճիշտ կլինի, որպեսզի օգտագործենք թարմ վիճակում։ Հիմա տեսեք, ես այս կանաչ եղելը տեղադրել եմ քյաբդիրի մեջ։ Ինքը երկար ժամանակ թողնում եմ, որպեսզի մնա ջրում։ Երբ որ մնում է ջրում, ես մեկ անգամ արդեն ջուրը թափել եմ, տեսեք, իր հողը լրիվ ամբողջությամբ լցվում է ներքևից, հիմա բարձրացնեմ, տեսեք։ Արդեն ես մեկ անգամ թափել եմ, արդեն տեսեք ինչքան մաքրվել է։ Իսկ քանի դեռ ես երկու անգամ չէի տեղափոխել, տեսեք մի քանի հատ արդեն հողի կտորներ կան ներքևում։ Հողը ամբողջությամբ կլցվի տակը։ Իսկ այնուհետև ես կանաչին կլվացնեմ հոսող ջրի տակ, որպեսզի այն լինի չափազանց մաքուր։ Ուրեմն մինչ մեր ձունկը խաշի, ես ասեմ, հիմնականում ավելի լավ է խաշած ձու օգտագործեք, ավելի առողջարար է, քան ձվածեղը։ Ընդհանրապես ձեթով ինչը որ շատ ենք տապակում, շատ ենք ժառի տանում, ինքը այդքան էլ առողջարար չէ։ Այսօր մեր բաժանորդներից մեկն էլ շատ լավ կարևոր բաներ գրել, օրինակ կոմենտների մեջ գրել էր, որ չեբուրեկին շատ լավ ստացվեց, բայց եթե դուխով կարող անեիք ավելի ճիշտ կլիներ, որովհետև երբ որ ձեթը տապակվում է, ձերք է բերվում ձեթի մեջ քաղցկեղածին հատկություններ, դրա համար դուխով կարող պատրաստելը ավելի ճիշտ կլինի։ Ես դա շատ լավ ընդունեցի, ասեմ, իրականում միշտ էլ ամեն ինչը որ ձեթով տապակվում է, այնքան էլ առողջարար չէ, ես գտնում եմ այդպես, դրա համար էլ ես որոշեցի, օրինակ մարդիկ կան, որ շատ են սիրում սոխով ձվածեղ, ես ինքս էլ նմանապես, որպեսզի այն ինչ որ սիրում ենք ավելի արդյունավետ լինի, ավելի առողջարար լինի եւ կերակուրը չվնասի մեզ, այլ այն դառնա մեզ համար վիտամիններով հարուստ եւ պատերազմի հարյուրավոր հիվանդությունների դեմ ես միշտ գտնում եմ տարբերակներ, թե ինչպես կարելի է պատրաստել առողջարար կերակրա տեսակներ։ Ուրեմն այստեղ վերցրել եմ ես սող, որը նախապես մանր կտրատեցի, վերցրել եմ նաև համ եմ կոդեմ եւ մաղադանոց։ Ասեմ, այս բոլոր կանանչեղենն էլ ունեն չափազանց առողջարար, չափազանց օգտակար հատկություններ։ Դրա համար էլ ես այս աղցանը պատրաստում եմ տարբեր կանանչեղենի օգնությամբ։ Կանանչեղենը միշտ էլ ասել եմ, նորից կասեմ, ինչքան հնարավոր է, պետք է օգտագործենք չափազանց թարմ եւ լավ լվացրած վիճակում։ Եթե կանանչեղենը լավ չենք լվացնում, այդ դեպքում կանանչեղենի մեջ կարող են հողի կտորներ մնալ կամ ինչ որ ճիճուների դրած ձվաբջիջներ, որոնք կարող են մտնել մեր օրգանիզմ եւ դառնալ ճիճվակրության լուրջ պատճառներ։ Ցանկացած կանանչեղեն, ցանկացած միշտ օգտագործելուց շատ կարևոր է այն շատ լավ լվացնել հոսող ջրի տակ։ Դրա համար ես աշխատում եմ միշտ ամեն ինչը ինչքան հնարավոր է լավ լվացնել, նոր ձեզ ներկայացնել։ Կամ եփել ցանկացած կերակրատեսակ, հատկապես եթե հացով պանրով ենք ուտում կանանչեղենը, շատ կարևոր է նորից այն լավ լվացնել։ Հիմա սա էլ տեղափոխենք։ Կտրատում եմ շատ մանր, ես հիմա խաշում եմ 8 հատ ձու, կամ 8 ձու։ Ահա, կանանչեղենը ինչպես միշտ, ես միշտ շատ առատ եմ օգտագործում, նույնիսկ այս աղցանի մեջ էլ, այնպես որ նորից կտրատենք կանաչեղենը եւ մեր բաժանորդներից մեկի գրած օգտակար խորհրդով եւս կիսվեմ, չգիտեմ, ովքեր են կարտացել այդ Ուրեմն մեր բաժանորդներից մեկն է շատ լավ կոմենտ էր գրել, մեկնություն կամ օգտակար մեկնություն էր շատ գրել, օրինակ երբ որ ես տեղադրել էի տեսանյութ, թե ինչպես ազատվել ժանգերից, նա գրել էր, որ 30 տարի է օգտագործում է զակար եւ ոչինչ էլ չի պատահել։ Ինչու՞, որովհետեւ ինքը միշտ օգտագործելուց հետո այն պատում է ձեթով։
Ես նրա խորհուրդներ լավ վերցրեցի, շատ լավ ընդունեցի, շատ շնորհակալ եմ ձեր տված լավ խորհուրդների համար, որովհետև ես միշտ էլ ասում եմ, գրեք այնպիսի մեկնություններ, որոնք օգնեն մեկս մյուսից, որպեսզի սովորենք ու ամեն հարցում լինենք ավելի որակելի կանայք, որովհետև ամենակարևորը դա է, որպեսզի լինենք օգտակար թե մեզ և թե մյուսներին։ Ահա, այս կանաչին էլ տեղադրեցինք, այնպես որ հաճախակի կարող եք կարդալ դուք մեկնությունները, որովհետև այն բաժանորդները, որոնք խելացի, իմաստուն, օգտակար խորհուրդներ են գրում, ես պարտադիր այդ տեսանյութերը բաց եմ թողնում, որպեսզի դուք բոլորդ էլ կարդաք և օգտվեք։ Այնպես որ ես մի օր էլ կհատկացնեմ առանձին ձեր գրած մեկնությունների մեկնաբանությանը, որպեսզի կարդան, կիսվենք և շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր կարողանում են օգտակար լինեն մեզանից շատերին և կխնդրեմ սիրելի կանայք, մեկնություններ երբ որ գրում եք վերջում գրեք նաև ձեր անունները, որպեսզի ես կարողանամ գիտենամ, թե ձեզ ինչպես դիմեմ կամ ինչպես ներկայացնեմ, այնպես որ եղեք ակտիվ մեկնաբանությունների մեջ էլ, մնացեք մեզ հետ, գրեք ձեր կարծիքը, գրեք այն ինչը որ գտնում եք սխալ է, որպեսզի կարողանանք մեկս մյուսովս բարձրանանք ավելի վեր մեր բոլոր թե կյանքի ոլորտում, թե նաև այս մեր առօրյա սննդակարգում կարողանանք առողջարար կերակրատեսակներ պատրաստել։ Ահա, մենք արդեն սա էլ վերջացրեցինք, կտրատեցինք, սոխը հիմա մնում է, որպեսզի մեր ձուն մաքրեմ և նորից կմիանամ ձեզ, ձուն մաքրել բոլոր դել շատ լավ գիտեք, այնպես չէ, որ կանանչեղեն կտրատել չգիտեիք, պարզապես ես դա ցույց տվեցի, ձեր ներկայությամբ արեցի, որպեսզի որոշակի կարևոր հարցերի շուրջ ևս խոսեի և կիսվեի ձեզ հետ։ Հիմա տեսեք, արդեն մեր կտրատած կանաչեղենը պատրաստ է նաև ձուն։ 2, 4, 6, 8 ձու մենք արդեն մաքրել ենք։ Հիմա մնում է, որպեսզի մեր այս ձվերը կտրատենք և լցնենք աղցանի վրա։ Ես նորից այս տարբերակով եմ կտրում, դուք ինչպես կնախընտրեք, այդպես կտրեք։ Շատ պարզ տարբերակ է, բայց յուրահատուկ բաղադրատոմս է ու չափազանց առողջարար է։ Այնպես որ այս տարբերակից շատ օգտվեք ու շատ պատրաստեք, և սննդարար կլինի, և առողջարար կլինի, թե այստեղ ձետն է հում, և թե կանանչեղենն է լրիվ առողջարար սննդարար, ինչպես նաև ձունել խաշած, որը ամենաճիշտ տարբերակն է, և ինչպես գիտենք, ձետն էլ ինքնտարապես շատ առողջարար հատկություններ ունի, այնպես որ շատ ճիշտ կլինի, որպեսզի ձետը օգտագործենք իրան հենց առանց ժառի տանելու վիճակում, կամ ճաշերի մեջ երբ որ գցում ենք, առանց ժառի տանելու ավելի առողջարար է, այնպես որ ես ինքս ձեզ հետ միասին աշխատում եմ քիչ-քիչ մեր սննդակարգը դարձնել ավելի առողջ սննդակարգ։ Հիմա արդեն ձուն պատրաստ է, կտրատեցինք, վերջացրինք։ Վրան լցնում ենք կես սուրճի բաժակ ձետ, այսինքն մոտ 25 միլիգրամ ձետ, աղ, մոտ կես թեյի կդալ աղ, և սև պղպեղ, ուրիշ ոչինչ պետք չէ, ըստ ինձ, եթե դուք գտնում եք, որ ուրիշ համեմունքներ կարող եք գցել, ասեմ, սև պղպեղն է շատ առողջարար և հատկապես ձուն, ես սև պղպեղով շատ եմ սիրում, այնպես որ օգտագործեք նաև սև պղպեղը և այս ամենը միասին խառնում ենք, շատ պարզ տարբերակ է, պատրաստման հիանալի տարբերակ է, այնպես որ դուք էլ կարող եք օգտագործել, եթե ունեք թարմ ռեհան, կարող եք նաև օգտագործել թարմ ռեհան, գցեք այս հիանալի աղցանի մեջ, որը և շատ ախորժալի կլինի և շատ հաճելի, և ասեմ, որպեսզի մի փոքր թթվային համ ունենա, քանի որ հիմա ձմեռ է, բոլորս ունենք նաև թթու, այստեղ ես կավելացնեմ մի փոքր ծաղկակաղամբ կամ ծիծաղից թթու կտրատած։ Վերցրել եմ թթու դրած գազար,
Ծաղկակաղամբ եւ թթու դրած ցխտոր։ Չգիտեմ, ամեն դեպքում թթու դրած ինչ որ բաներ կա հավելացնեմ, որովհետեւ ինքը մի փոքր թթվային ու ավելի ախորժալ լինի։ Շատ մանր կտրադերներ բացարձակ պետք չէ, այնպես որ հատկապես այս կազարակույնը ավելի գեղեցիկ կդարձնի մեր աղցանը։ Ես ուզում եմ նաեւ պատրաստել պարտադիր կաղամբով աղցան։ Ես կաղամբով աղցանը, որ անում եմ, չափազանց համեղ է ստացվում, ես ուզում եմ, որպեսզի պարտադիր ձեզ հետ այդ աղցանի պատրաստելու տարբերակով էլ կիսվեմ, որպեսզի դուք էլ պատրաստեք, այնպես որ ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, թող բաժանորդագրվեն, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի ցանկացած օգտակար տեսանյութ առաջինը դուք դիտեք, ահա, այսքանը բավական է, հիմա սա էլ կլցնենք մեջը և մեր աղցանը արդեն պատրաստ է։ Ուրեմն կարևոր չէ շատ բաներ լցնելը կամ քիչ լցնելը, կարևորը ամեն ինչը օգտագործել ճիշտ տարբերակով, որպեսզի մեր ցանկացած սննդամթերքը, մեր ցանկացած կերակրատեսակը մեր առողջության վրա ունենա դրական արդյունք։ Այսքանը սիրելիներ, հիմա մնում է, որպեսզի մատուցեմ, դա էլ ձեզ ցույց տամ եւ վերջ։ Հիմա արդեն կլցնենք գեղեցիկ ափսեի մեջ և կմատուցենք։ Իսկ համը ինչպիսին է, պատրաստեք համի մեջ, համոզվեք ինքներդ, որովհետև մի բան կարող է ինձ համար չափազանց համեղ լինի, ձեզ համար ոչ, բայց չեմ կարծի, որ այս աղցանը ձեր ընտանիքի յուրաքանչյուր անդամի դուրս չգա, այնպես որ պատրաստեք համի մեջ, համոզվեք ինքներդ։ Չափազանց պարզ բաղադրատոմս է և չափազանց առողջարար կերակրատեսակ, ովքեր որ ձու շատ են սիրում օգտագործեք հենց այս տարբերակով։